Թրամփի հրամանագրով ԱՄՆ-ում փոխվում է երեխաների պատվաստումների կարգը։ Ներկա 18 հիվանդությունից ցանկում կթողնվի միայն 11-ը։ Փոփոխություններն առաջարկել է առողջապահության նախարարը։ Որոշ պատվաստումներ կլինեն ընտրովի, ծնողի եւ բժշկի որոշմամբ։ Օրենքը պետք է ծնողներին ազատ ընտրության հնարավորություն տա։ Սա չի արգելում պատվաստումների հասանելիությունը։ Դպրոցները եւ մանկապարտեզները հաճախ հետևում են հենց այս ցանկին։ Կարմրուկի, կարմրախտի եւ խոզուկի պատվաստանյութերը կառաջարկվեն առանձին։ Ներկայումս դրանք միացված են մեկ սրվակում։ Այս փոփոխությունը կավելացնի բժշկի այցերի թիվը։ Փորձագետները մտահոգված են այս որոշումների հետևանքներով։ Այս տարի կարմրուկի դեպքերը ԱՄՆ-ում շատ են։ Ամերիկյան մանկաբուժության ակադեմիան պաշտպանում է պատվաստումների նախկին կարգը։ Հրամանագիրը թույլ է տալիս նաև բացառություններ կրոնական եւ բժշկական հիմնավորումների դեպքում։ Մնացած դեպքերում գլխավոր դատախազը կարող է դատական հայցեր ներկայացնել։ Այն նահանգները, որոնք չեն ընդունի սա, կբախվեն խնդիրների։ Պատվաստումների շուրջ քննարկումները դեռ շարունակվում են։ Քիմ Քարդաշյանի տան անակնկալ հյուրը ճաղերի ետևում։ Թրամփը ընդդեմ Իրանի տնտեսական ճնշումը պատերազմի փոխարեն։ Եվ ինչու է Լոս Անջելեսում ջազի մեծ փառատոնը չեղարկվել հենց մեկնարկից առաջ։ Բարև ձեզ, դուք միացել եք Glendale News-ին, ես Մանու Հարությունյանն եմ։ Իդեպ, մեզ դիտողների 77%-ը ալիքին բաժանորդագրված չեն։ Դուք կարող եք մատի 1 շարժումով այս անարդարությունը մի փոքր մեղմացնել մեր ալիքին բաժանորդագրվելով։ Հիմա օրվա անցուդարձին անցնենք։ Անծանոթ տղամարդը մտել է Քիմ Քարդաշյանի 60 միլիոն գնահատվող առանձնատունը եւ փորձել գողանալ նրա շքեղ մեքենաներից մեկը։ Դեպքը տեղի է ունեցել Լոս Անջելեսում, Hidden Hills-ում։ Միջադեպը նկատել են տան անվտանգության աշխատակիցները եւ տեղեկացրել են իրավապահներին։ Դեպքի վայր ժամանած ոստիկանները առանձնատան տարածքում գտել են մի տղամարդու։ Նրան տեղափոխել են Լոս Անջելեսի շրջանի բանտ գողության կասկածանքով։ Ձերբակալվածի ինքնությունը դեռ պաշտոնապես չի հրապարակվել։ Իրավապահները հաստատել են, որ տունը պատկանում է Քարդաշյանին, սակայն դա նրա հիմնական կեցավայրը չէ։ Ըստ տեղեկությունների Քիմը եւ նրա երեխաները միջադեպի պահին առանձնատանը չեն եղել։ Մի քանի ամիս է, ինչ նրանք ապրում են մոտակայքում վարձակալած տանը, մինչ գլխավոր առանձնատունը լայնածավալ վերանորոգման էր ենթարկվում։ Ամերիկան փոխում է Իրանի հետ աշխատանքի ձևը։ Թրամփը ընտրում է ոչ ռազմական ճնշման ուղին, նվազեցնելով լայնամասշտաբ պատերազմի վտանգը։ ԱՄՆ-ի նախագահը նպատակ ունի սահմանափակել Թեհրանի հնարավորությունները, օգտագործելով դիվանագիտական եւ տնտեսական լծակները։ Փորձագետները սա կարևոր քայլ են համարում տարածաշրջանում կայունություն հաստատելու համար։ Նախագահը ինքն է հայտարարել կուրսի փոփոխության մասին։ Մենք կիրառվում ենք առավելագույն ճնշում, ասել է Թրամփը։ Այս քաղաքականությունը պետք է ստիպի Իրանին փոխել իր վարքագիծը։ Նախագահի գնահատմամբ սա ավելի անվտանգ է, քան ուղղակի պատերազմը։ Իրավիճակը շարունակում է մնալ լարված, բայց վերահսկելի։ Այս պահին ուղիղ բանակցություններ չկան, բայց ռազմական ակտիվ գործողություններ եւս չեն արձանագրվում։ Հորմուզով ու Կարմիր ծովով նավերի երթևեկությունը մնում է գրեթե ամբողջությամբ փակ, շարունակվում են ակտիվ միջնորդական ջանքերը։ Աշխարհում նավթը թանկանում է, իսկ Հորմուզի նեղուցում այն բառից բուն իմաստով ջուրն է լցվում։ Նավթատար նավ է վնասվել Օմանի ափերի մոտ։ Սկսվել է նավթի արտահոսք։ Այժմ հսկայական հետքը տարածվում է ծովում, ստեղծելով բնապահպանական աղետի վտանգ։ Ըստ տեղեկությունների նավը տեղափոխում էր ռուսական նավթ։ Այն ենթարկվել է պատժամիջոցների։ Հունիսին նավում պայթյուն է տեղի ունեցել։ Նավի վնասման պատճառը պարզ չէ, բայց հաստատված է, որ նավթի արտահոսքը հենց այդ նավից է եղել։ Օմանի իշխանությունները հայտնել են վտանգի մասին։ Նավթի բիծը արդեն զբաղեցնում է ավելի քան 150 քառակուսի մղոն։ Այն ափից ընդամենը 7 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Greenpeace կազմակերպությունն ավելի մեծ տարածք է նշում։ Փորձագետների մտավախությունն այն է, որ նավթը կարող է տարիներով մնալ ափամերձ ջրերում, վնասելով թռչուններին եւ ձկներին։ Միջազգային մի շարք կազմակերպություններ արդեն ահազանգել են։ Տնտեսական ու ռազմական թեման սպառնում է վերածվել տարածաշրջանային բնապահպանական աղետի։ Այժմ նավթի արտահոսքը վերահսկվում է արբանյակային լուսանկարների միջոցով։ Դեռ ոչ ոք չի ստանձնել հարձակման պատասխանատվությունը։
Երաժշտական աշխարհի ամենամեծ գաղտնիքներից մեկը բացահայտվում է։ Թուփակ Շաքուրի սպանությունից 3 տասնամյակ անց դատարանը սկսում է գործը։ Դուեյն Դեյվիսը մեղադրվում է րեփերի սպանության կազմակերպման մեջ։ Նա եղել է Քոմփթոնի ավազակային խմբի առաջնորդը։ Դեյվիսը 2023 թվականին ձերբակալվել է։ Լաս Վեգասում մեկնարկած դատավարությունը կտևի մոտ 1 ամիս։ Դատախազները չեն պնդում, որ Դեյվիսն է կրակել, բայց գտնում են, որ սպանության կազմակերպման մեջ մեծ դեր է ունեցել։ Ըստ մեղադրանքի նա է տրամադրել զենքը եւ ղեկավարել հարձակումը։ Այդ մասին հենց ինքն է գրել իր գրքում։ Դատարանը կլսի շուրջ 40 վկայի, նրանց թվում են նախկին պաշտոնյաներ եւ ականատեսներ։ Քննարկվում է նաեւ հայտնի рэփերների հնարավոր մասնակցությունը։ Կալիֆոռնիա նահանգում գտնվող բանտարկյալներից ոմանք նույնպես կարող են հարձակնվել։ Թուփակի երկրպագուները սպասում են վճռին։ Շաքուրը համարվում է բոլոր ժամանակների ամենաազդեցիկ րեփերներից մեկը։ Ամեն օր սահմանափակ թվով մարդիկ կմտնեն դատարանի դահլիճ։ Մյուսները կարող են դիտել նիստի ուղիղ հեռարձակումը։ Տեխնոլոգիական հսկաները կրկին կկանգնեն դատարանի առջև երեխաներին կախվածության մեջ գցելու մեղադրանքով։ ԱՄՆ-ի վերաքննիչ դատարանը մերժել է Մետայի եւ Google-ի բողոքը։ Այժմ ընկերությունները պետք է պատասխանեն հազարավոր հայցերի։ Ընկերությունները պնդում էին, որ պատասխանատու չեն օգտատերերի բովանդակության համար։ Դատարանը հայտարարել է, որ դա չի ազատում պատասխանատվությունից։ Հայցվորները պնդում են, որ սոցցանցերը վնասում են երիտասարդներին։ Դրանք նպաստում են դեպրեսիայի եւ տագնապի աճին։ Լոս Անջելեսի դատարանում երթվյալները արդեն դեմ են քվեարկել տեխնոհսկաներին։ Մետան եւ Google-ը մեղավոր են ճանաչվել։ Տուժածներից մեկին հատկացվել է $6 միլիոն։ Նյու Մեքսիկոյի դատարանը նույնպես տուգանել է Մետային։ Ընկերությունը պետք է վճարի շուրջ $942 միլիոն։ Այս գործերը կենտրոնացված են Կալիֆոռնիայի Օքլենդ քաղաքում։ Ընդհանուր առմամբ կա ավելի քան 3000 հայց։ Սա ներառում է նաև նահանգների եւ դպրոցների բողոքները։ Տեխնոլոգիական կազմակերպությունները հերքում են մեղադրանքները։ Նրանք պատրաստվում են բողոքարկել բոլոր վճիռները։ Առջևում նոր դատական նիստեր են։ Լոս Անջելեսի Antelope Acres-ում խոշոր հրդեհ է բռնկվել։ Կրակը տարածվել է 362 ակր տարածքում։ Սկզբնական շրջանում կրակը 30 ակր է զբաղեցնում, բայց այն շատ արագ տարածվել է։ Հրդեհը սկսվել է Լանկաստր քաղաքի հարևանությամբ։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայությունը տեղեկացնում է, որ հրշեջները կարողացել են կանգնեցնել կրակի առաջխաղացումը։ Տարածքում հայտարարվել է տարհանման նախազգուշացում։ Բնակիչները պետք է զգոն լինեն եւ հետևեն հրահանգներին։ Իրավիճակը ներկայումս գտնվում է հրշեջների վերահսկողության տակ։ Հրշեջների արագործողությունները կանխել են ավելի մեծ աղետը։ Մասնագետները հետևում են հրդեհի օջախներին։ Այս պահին վտանգի նոր աղբյուրներ չկան։ Սիմի Վելիի բնակիչ Ուիլյամ Լայը խաբել է տարեց տղամարդուն։ Նա գողացել է ավելի քան $97,000։ Գողությունը կատարվել է կրիպտոարժույթի փոխանցումների միջոցով։ Տուժածը 89 տարեկան է։ Նրանք ծանոթացել են նախկինում թոշակառուների նախաճաշի ակումբում։ Լայը վստահություն է ձեռք բերել տարեց մարդու մոտ, օգնել է նրան կարգավորել բջջային հեռախոսը։ Հավանաբար հենց այդ ընթացքում էլ խարդախությամբ զբաղվողը փոխել է տարեց մարդու Coinbase հաշվի գաղտնաբառը։ Այս հաշիվը կապված է եղել բանկային քարտին։ Տարեց մարդը վերջում բացահայտել է փողի պակասը։ Քննիչները պարզել են, որ կատարվել է 80 փոխանցում եւ ողջ գումարը հայտնվել է Լայի կրիպտոարժույթի դրամապանակներում։ Իրավապահները Լային ձերբակալել են օգոստոսի 4-ին։ Նրան մեղադրում են տարեցների ֆինանսական բռնության մեջ, նաև մեղադրվում է մեծ չափերի գողության մեջ։ Կան նաև ինքնության գողության վերաբերյալ կասկածներ։ Քննիչները կարծում են, որ կան այլ տուժողներ։ Կալիֆոռնիայի համալսարանի ուսանող Արիան Էթեգային դատապարտվել է 30 տարվա ազատազրկման։ Նա բռնաբարել է 2 կանանց։ Հանցագործը եղել է կենսաբանության ֆակուլտետի ուսանող։ Դատախազությունը նրան անվանել է վտանգավոր մարդ։ Դատարանում տղան ասել է, որ դա համաձայնությամբ է եղել։ Երթվյալները չեն հավատացել նրա խոսքերին։ Հունվարին նրան մեղավոր են ճանաչել բռնաբարության մեջ։ Նա նաև ծեծել է իր ընկերուհուն։ Դատավարությունը տևել է 3 ամիս։ Դատավճռի օրը նա փորձել է փախչել պահակներից, անգամ կարողացել է դուրս գալ դատարանի շենքից եւ վազել է մինչեւ փողոց։ Բռնել են անցորդների օգնությամբ։ Նրա փաստաբանները պահանջել են նոր դատավարություն։ Նրանք ասել են, որ երթվյալները կողմնակալ են եղել։ Դատավորը մերժել է այդ պահանջը։ Նա հաստատել է երկարաժամկետ պատժի մասին որոշումը։ Տղային սպասում է եւս 1 դատական գործ։ Նա մեղադրվում է փախուստի փորձ կատարելու մեջ։
Լոս Անջելեսի 3 բնակիչ կազմակերպել են թմրանյութերի առաքում։ Ապօրինի գործունեությունը բացահայտվել է Վենտուրա շրջանում։ Հետաքննությունը սկսվել էր ապրիլ ամսին։ Կասկածյալները գործել են սոցիալական ցանցերի միջոցով։ Նրանք պատվերներ են ընդունել սոցիալական հարթակներում։ Խոզարկության ժամանակ հայտնաբերվել է մեծ քանակությամբ թմրանյութ, կեղծ դեղահաբեր ու զենքեր։ Տանը եղել է 500-ից ավելի կանեփի բույս։ Ոստիկանները առգրավել են նաև $40,000 կանխիկ գումար։ 3 անձ ձերբակալվել են։ Նրանք մեղադրվում են անչափահասին թմրանյութ տրամադրելու մեջ։ Գործում կան նաև այլ ծանր մեղադրանքներ։ Բոլորը ազատ են արձակվել գրավի դիմաց։ Հանցավոր խումբը գործել է շուրջ 3 ամիս։ Իրավապահները հետևել են նրանց գործունեությանը։ Ձերբակալությունները տեղի են ունեցել հուլիսի վերջին օրերին։ Կալիֆոռնիան մեծ գումարներ կներդնի կինոարտադրության մեջ։ Իշխանությունները ֆինանսավորում են 9 նոր հեռուստանախագիծ։ Սա կբերի հազարավոր աշխատատեղեր եւ մեծ եկամուտներ։ Նահանգապետ Նյուսոմն է հայտարարել այս ծրագրի մասին։ Պետությունը հարկային արտոնություններ է տալիս կինոընկերություններին։ Դա կօգնի պահպանել ոլորտի մրցունակությունը։ Նախագծերը կբերեն ավելի քան $600 միլիոն եկամուտ։ Աշխատանք կստանա 3000-ից ավելի մարդ։ Հայտերի քանակը վերջին տարում աճել է 4 անգամ։ Փոքր բիզնեսները նույնպես շահում են։ Այդ մասին վկայում են տեղական ձեռնարկատերերը։ Ծրագրով ֆինանսավորում են ստանում հայտնի ստուդիաներ։ Նրանց շարքում են Paramount, Netflix եւ Disney ընկերությունները։ Նոր նախագծերը կապահովեն հազարավոր նկարահանման օրեր։ Իսկ դա դոմինոյի էֆեկտով շահույթ կբերի ոչ միայն ծրագրում անմիջականորեն ներգրավված անձնակազմին, այլև շրջակայքի փոքր սպասարկող բիզնեսներին։ Օգոստոսի 12-ին երկրագնդի մի շարք հատվածների բնակիչները հազվադեպ երկնային երևույթի ականատես կլինեն։ Լուսինը կփակի արեգակի լույսը։ Սա կլինի ամբողջական խավարում։ Այն տեսանելի կլինի Գրենլանդիայում, Իսլանդիայում եւ Իսպանիայում։ ԱՄՆ-ի տարածքում խավարումը կլինի շատ փոքր։ Միայն հյուսիս-արևելյան շրջաններում կդիտարկվի արևի մասնակի խավարում։ Այս երևույթին հետևողները պետք է օգտագործեն հատուկ ակնոցներ։ Ուղղակի արևին նայելը վտանգավոր է աչքերի համար։ Խավարման ժամանակ ցերեկը կարճ ժամանակով կդառնա կիսամութ։ Ջերմաստիճանը կարող է մի փոքր նվազել։ Եվրոպայում սա կլինի առաջին ամբողջական խավարումը 1999 թվականից հետո։ Այժմ եկեք տեղափոխվենք մեր Facebook-յան էջ, որտեղ նույնպես ամեն օր հրապարակում ենք վերջին թարմ նորությունները։ ԱՄՆ-ում հուլիսը եղել է դիտարկումների ընթացքում երբևէ գրանցված օգոստոսի 7-ից 23-ը նախատեսված Լոս Անջելեսում ջազի մեծ փառատոնը չեղարկվել է մեկնարկից օրեր առաջ եւ դրա համար դեռ լիարժեք պատճառաբանություն չի ներկայացվել։ Կազմակերպիչները որպես հետաձգման պատճառ նշել են անվտանգության եւ թույլտվության հետ կապված ծախսերը։ Երաժիշտներն ու վաճառողները հայտնվել են դժվար իրավիճակում։ Նրանք կորցրել են իրենց կատարած ծախսերը։ Ըստ նախապես հայտարարվածի փառատոնը պետք է հյուրընկալեր Ջոն Լեջենդին եւ Ժան Էլմոնեին։ Լոս Անջելեսի քաղաքապետ Քերեն Բասը նույնպես մասնակցել էր անոնսին։ Փառատոնի կազմակերպիչը նախկինում դատապարտվել է գումարներ յուրացնելու համար։ Այժմ մասնակիցները չեն կարողանում իրենց գումարները հետ ստանալ։ Իրավիճակը շարունակում է մնալ անորոշ բոլորի համար։ Վարորդը փախել է ոստիկաններից սպիտակ մեքենայով ոչ սթափ վիճակում։ Դեպքը տեղի է ունեցել Սան Ֆերնանդո հովտում։ Վարորդը վարել է շատ բարձր արագությամբ, մեծ վտանգ ստեղծելով մյուս մեքենաների համար։ Հետապնդումը շարունակվել է մի քանի կիլոմետր։ Այնուհետև նա դուրս է եկել ավտոմայրուղուց։ Մեքենան հասել է Շերմանոքսի մոտակայք։ Վարորդը մտել է առևտրի կենտրոնի կայանատեղի։ Ոստիկանները շարունակել են իրենց գործողությունները։ Կարգազանց վարորդի ձերբակալության մասին պաշտոնական տեղեկություն չկա։ Իրավապահները ստուգում են տեսախցիկների ձայնագրությունները։ Դրական նորությունն այն է, որ ոչ ոք չի տուժել այս խելահեղ փախուստից։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Եթե դեռ չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով։ Կհանդիպենք վաղը, ինչպես միշտ ժամը 5-ին։ Հաջողություն։